Ահա, որձուկն է։ Ավրորան այնտեղ են որձուկը։ Լունտիկ։ Ո՞նց ես, Լունտիկ։ Լունտիկին ի՞նչ էր եղել, կասես։ Երկու օրա պասիվ էր։ Տարել եմ տուն, տեսնեմ ինչ ա պատահել, ամեն ինչ նորմալ ա, թե ոչ։ Լունտիկ ջան, դու այստեղ կեր, մեկ էլ ներս չմտնեմ։ Այստեղից գնամ շունիկների մոտ, լավ։ Լավ պահի քեզ, Լունտիկ, տեսնեմ մուլտիկը ոնց ա լինում։ Արի, արի, սիրում ես։ Արի, Ավրորա։ Մի տարբերակ էլ ունեմ որձուկի դեպքում, հնարավոր է դրանից է վախեցել։ Ասաց, ինչ որ ձայնային վարկի համար բաներ ուղարկել էին ինձ։ Փորձեցի որձուկի դեպքում, որ հաչալով մոտենում է աջ ու ձախ, մի երկու անգամ օգտագործել եմ։ Հնարավոր է դա է նրա մոտ վախ առաջացրել, որ էլի կօգտագործեմ, դրա համար ինձ տեսնում, փախչում է, ինձնից հետո գալիս ուտում է։ Հույս ունենամ շուտ կմոռանա։ Օրը շատ չեմ օգտագործել և օրինակ Ավրորան ընդհանրապես բանի տեղ չդրեց, իսկ որձուկը հնարավոր է դրա պատճառով այդպիսի վարք է ցուցաբերում։ Արի, արի։ Հավանաբար Ավրորան գնաց որձուկի հետևից, կգան կուտեն։ Ավրորա, որձուկին վերցրու, գնացեք, ես գնում եմ։ Լունտիկ ջան, քեզ լավ պահի, տեսնենք մուլտիկը լավ ա լինում, թե ստիպված պետք ա տանեմ կլինիկա մի հատ։ Ավրորա, հետևիցս մի արի, գնա ներս կեր։ Իմ հետևից գալու կարիք չկա, Ավրորոչկա։ Այ, որ կլինի, որ խնդիր չլինի։ Լավ էլի, Ավրորա, հիմա էլ դու ինչ ես ինձ ուղեկցում։ Ասացի չեմ ուզում, գնա քո տեղը, գնա քո կերը կեր։ Ու էն գիժ որձուկին էլ ասա, ինձանից չի որ պիտի վախենա։ Իսկ դա մեկ-երկու անգամ արեցի, որպեսզի խելոք մնա։ Ընդամենը։ Ինքը անվտանգ բան էր։ Համ այդքան հաչում է, համ իրականում ինքը այդքան վախկոտ։ Նա Երբեք այդքան ուրախ չի եղել, որ կատվի աղիքները գործել են, ինչպես այսօր։ Բարեբախտաբար, կարծես չգիտեմ ինչից էր, բայց մեկ օր մնալով տանը ամեն ինչ նորմալ ա, դուրս ա գնում, ուտում ա նորմալ, ակտիվությունը կամաց-կամաց վերականգնվում ա։ Միակ դրական բանը մուլտիկի մեջ, ահա, իրա սիրելի տեղը, ինքն ա ընտրել այդ տեղը, ի դեպ, որ որձուկն էլ հասկանա, ինձանից վախենալ պետք չի ու վերջ։ Ուշ, դու կարծես թե արդեն լավ ես դե կեր։ Երկու օր էր կուչ էր եկած հեն տեղում, պասիվ էր ու բերեցի տուն, որպեսզի հասկանամ ինչ է կատարվում նրա հետ։ Երեկ ամբողջ օրը այս անկյունից դուրս չի եկել, այսօր արդեն ակտիվացավ, դուրս գնաց, կարծես թե կարգավորվում է, չգիտեմ ինչ էր եղել, բայց հիմա արդեն լավ է զգում իրեն։ Ջան,